Ողջույն ընկերներ ջան, հուսով ենք, որ դուք լավ եք, մենք էլ լավ ենք։ Գնում ենք մի հատ շատ հավես հանդիպման ենք, սիրելի ընկերներ, ուրեմն Հայաստանում Հնդկաստանի մեծարգո կոնսուլը այստեղ մեր քաղաքի հայերի հետ հանդիպում է կազմակերպել, գնում ենք իրանց, մի խոսքով հանդիպելու ենք այդպես։ 7, 8, 1, 6. Very good memory? 8 times 2 is 16. 7, 8, 1, 6. Մոռացել էիր թվերը։ Ոչինչ։ Պին կոդն էր մոռացել Ալեքսս։ Գնացինք, մեզ բարի ճանապարհ, մոտ մի ժամ ունենք գնալու։ Մենք ժամանակից շատ շուտ ենք դուրս եկել, 1.5 ժամ շուտ ենք դուրս եկել, հաշվի առնելով, որ այսօր կիրակի է, որ հանկարծ բան չանենք, չուշանանք, պետք է որ նորմալ ժամանակից շուտ տեղ հասնենք։ Դպրոցից գալուց հաշվում ես գնացքները։ No։ Հա։ Քանի անգամ ես տեսել։ Almost 1000։ Իսկ կարաս հայերեն ասես։ No։ 1000, thousand թե հազարն է։ Համարյա 1000 անգամ։ Այլ նստի բան, էս բան չի աշխատում, ինչ որ սրա տեղը չկա։ Էս գցելու։ Ստեղ մենակ տրաֆիկները լավը չեն։ Այս Բանգալորը իրա տրաֆիկներով է հայտնի, խցանումներով։ Միտեղ գնալուց ժամերով գնում ես։ Բայց ասում են նախկինում սենց չի եղել, էս ինչ վերջերս սենց բան ա դարձել, կենտրոն ա դարձել, այդ ժամանակվանից սկսել ա իրանց տեղացիներն էլ չեն սիրում, ասում ա մեր քաղաքը դարձրին կենտրոն ու սենց բոլորը եկան սենց տրաֆիկներին վեր չկա մի տեղից մի տեղ, ասում ա մենք ուզում ենք ստեղից արդեն փախնենք, մի տաքսի վարորդ էինք, ոնց որ տաքսի էինք կանչել, մի որոշ ժամանակ առաջ ինքն էր ասում, ասում էր ես ստեղից արդեն ուզում եմ փախնեմ, սենց չէր մեր քաղաքը, ասում է, ինչ դարձավ սենց Silicon Valley, նոր տրաֆիկները շատացան։ Այս տոնիկ խանութը ներքևի որ տեսնեք, այդ ամենամեծ երևի թե ալկոհոլների խանութն է այստեղ Բանգլորում, ամբողջությամբ հսկայական է։ Մոտ ես մեքենան ծածկեց։ Այս շենքի ամբողջ այդ առաջի հարկը խմիչքների խանութն է, ու աշխարհի բոլոր խմիչքները երևի թե այդտեղ կան։ Տոնիկ։ Հեցիր, ասում եմ, Պուտյայի հետ էս բանն ենք եկել մենք մի անգամ։ Մոլը, հա։ Կարելի է էլի գալ, այդտեղ լավ հավաքածու ունեն H&M-ից, մնացած խանութները այդքան լավ հավաքածուներ չունեն, պետք է իմանաս կոնկրետ որ խանութն ես գնում H&M-ի, որ լավ հավաքածու լինի, ստեղի հավաքածուն որ եկանք լավն էր, բայց մի քանի տեղ գնացել ենք, լավը չի եղել։ Այսինքն խանութից խանութ հավաքածուները տարբեր են լինում։ Ամենաճիշտը երևի թե օնլայն գնելն է։ Չնայած երևի թե ամենաճիշտը օնլայն գնելն է, որովհետև գիտեք ինչ հերթ է։ Երևի 3 ժամանոց հերթ է, որպեսզի այդ լինելու ինչ որ շոր փորձես, հետո փորձելուց հետո էլ գնաս վճարես։ Բայց պետք է չափսը լավ իմանաս, որ հետ տալու հետ չլինի, էլ պատվիրես, լավ նստես, լավ չնստես, հավանես, չհավանես։ Տենց բաներ, որ չլինի, եթե չափսը գիտեք մոտապես ինչ ա ձեզ ուզում, տենց գնելով ավելի լավ ա օնլայն։ Hindustan Broiler կոչվում ա, հավի խանութ ա։ Դու Մենք արդեն տեղում ենք։ Մենք արդեն տեղում ենք, ժողովուրդ, ուշացել ենք, ինչքան ուզեցինք, որ ժամանակին ճիշտ գանք, շուտ դուրս եկանք, բայց միևնույնն է մենք ուշ հասանք։ Լիլիթին երևի թե չեք ճանաչում, մեր մյուս հայ աղջիկն է, ով այստեղ է ապրում։ Ketchup is cool, so you can put them in. Այ մի քիչ սենց անենք, բայց How much, how many kgs you lost and how good you feel. What happened is today, okay, for me when I get up in the morning, I used to get up with a Ոնց էր, Ալեքս, լավ էր։ Լավ ժամանակ անցկացրիր։ Մի ուրիշ անգամ, բավ, սպասի։ Everyone will come to his house. Շատ լավ ժամանակ անցկացրինք բոլորս, ծանոթացանք։ Այնքան հավես է, որ սենց հայերով հավաքվում ենք, ժողովուրդ։ Mommy, I want to go in the car with her. Վայ, շունիկին նայ, Ալեքս։ Էս ինչ լավ You know, one of them is think we should pet the dog. One of them. Ես նստեմ այս փողոցի կողմն է, հետո դու։ Մեզնից առաջ հաճախորդը ասում է հեռախոսը մոռացել է այստեղ։ Okay, because customer is Այս վարորդը ասում է մի րոպե ստուգեմ։ Ստուգում է։ Սպասի, բան։ Մի գնա, մի գնա, փողոցը ավտոներն են գալիս։ Երևի բայց ուրիշ տեղ է մոռացել այդ մարդը։ Սիձել ինքը բան են անում, ասում են կարող է հետևն է էլի ինգել, կամ ռոտերի տակ, կամ չգիտեմ։ Յա, մնում է գաք մեր վրայով անցնեց ստեղ։ Ինքան վատ տեղ ենք կանգնած։ Սպասի, բա։ Ժողովուրդ, բայց քթավ։ Փաստորեն, where was it, honey? It was here in the corner of the seat where I couldn't see it. Ah, near այն կողմն է։ Below seats. Այդ կարևորը քթավ։ It fell down in the seat, below seat, under the seat. Ընկել էր նստարանի տակ, այն կողմը անկյունում։ Մի հատ իջել էինք, ստեղ էլ էին նայում, որ մարդ էս էլ է կարող սղացած լիներ, ընկած լիներ ստեղ արանքները։ Because already customer is in my car. Ինձ թվում է, այս տուրիստական ավտոբուսը Կերալայից, Kerala Lines կոչվում է, եկել են ստեղ տուր անեն։ Փաստորեն այս կենտրոնական փողոցն է, հիմնական շոփ։ Ոնց էիր ասում, Ալեքս։ Say it again for the man. Նամաֆալի։ Անգամջաբենամ։ Good night. Մենք արդեն տանն ենք, Ջես վերադարձավ իր աշխատանքին բնականաբար, այդքան ժամանակ ոնց որ բաց էր թողել էս։ Ալեքսը ասում է, ես էլ քեզ օգնեմ։ Their effects. Their effects. Ասում է, որ մեծանամ, գալու եմ քո մոտ աշխատեմ։ Ապրես, ապրես։ Դու էլ ես դասատու լինելու։ Yes. Դասատու չէ, teacher, not a teacher. You going to work in a university or at school? You're going to be a doctor? University. University like daddy? Իսկ մամայի նման YouTuber չես ուզում լինես։ Yes. Ո՞րն ես լինելու հիմա։ Երկուսն էլ։ Yes. So YouTuber and Here, here. University teacher. From here to there. I'll put Doctor, the marks professor, huh? Between those, okay? Okay. And nice Daddy and straight. նման Nice and straight. Daddy նման doctor, professor. Yes. Ջան, Good job. ապրես։ Very good job. Հանի արի Դոդոյի ժամն է։ When I will wake up, it's so difficult to put it back on. Ոչինչ։ Ես համ էլ անգլերեն չեմ հասկանում, հայերեն պիտի ասես այդ սա, որ հասկանամ։ Իսկ քան որ հայերեն չես խոսում, ուրեմն արի պիժամետ հագի։ Արի։ Ça va. Էդի ֆրանսերեն էր, ça va, ça va, ça va, արի, ça va։ Bonjour. Ça va. Արի դե։ I don't know how. Բա պիտի հայերեն սովորես, որ մամայի հետ կարենաս խոսես։ Արի դե։ Մինչև չես իմանում հայերենը, ça va ֆրանսերեն է, արի։ Անեսի հագի։ Պիժամետ հագի արի։ Մինչև մյուս անգամ, հաջորդ դասին։ Արի։ Get it in mind. Մտածում ես։ Պիժամետ արի հագի։ Ուշ ա, ուշ։ Առավոտ չես զարթնել, որ գնաս դպրոց։ Say. Չեմ, ո՞րն է։ Հագի պիժամետ արի։ Lunch box-դ ո՞նց ես թողել դպրոցում, հիմա վաղը ո՞նց ես lunch տանելու հետ այդ դպրոց։ I don't know. Բա դու ինչ գիտես։ Ինչ I will just eat nothing in lunch. Չես ուտելու, սոված ես մնալու։ Yes. Դիետայի վրա ես վաղը։ Պիժամետ հագի արի։ But when the cloaked and hooded figure finally confronted him in the deserted street, even a brave man like Captain Phoebus was afraid. There were rumors abound recently about a goblin monk. Ժամը 11:30 եղավ, ժողովուրդ, օր կա, Ալեքսը հեշտությամբ 10-15 րոպեում քնում է, բայց օր էլ կա այսօրվա նման, եթե ոչ անֆիլմի կան, ինչ ես զարմացած, նայեմ այանը, ես ինչ եմ անում, խոսում եմ, նկարում եմ, որ սովածացել եմ, 10-15 րոպե մոր կա քնում է, օր կա մի ժամից ավել կարա տևի, այսօր այդ երկար օրերից էր, միշտ քնելուց առաջ երեխան խոսում է, ինչ որ բաներ եթե կան հանգստացնող իրան պատմում է, դպրոցում ինչ է կատարվում, օրվա ընթացքում ինչքան էլ որ հարցնեմ, ինչ որ հարցեր տամ, բան անեմ, թե ոնց անցավ օրը, կարող է բան չանի, բայց եմ որ ասում է քնելուց առաջ իմի ա բերում, նորից վերհիշում է։ Այսօր կիրակի էր, իհարկե դպրոց չկար, բայց լիքը երեխես հարցեր էր կուտակվել, 11:30 է, 8:30-ից գնացել ենք, պարկել ենք, սովածացել եմ։ Այսօր համար լանչի համար պետք է մտածեի, թե ինչ պետք է սարքեմ վաղվա համար, որ տանեմ։ Կարտոֆիլ դրեցի, կարտոֆիլ, ձու, գազար, խաշվեց, մեկ էլ բազուկ։ Վաղը առավոտ շուտ այդ ամեն ինչով բան կանեմ, աղցան կսարքեմ, սոխ կավելացնեմ, ձիթապտղի ձեթ, մեկ է տենց աղցաններ սիրում ա, հաճույքով ուտում ա։ Բայց ինչի եմ ես այսպես մոտեցել, ասում եմ, որ շուտ վերջացնի։ Մի քանի օր առաջ կհիշեք, չէ, ասեցի, որ Louis Vuitton-ը դասընթացներ ա սկսում, տարվա մեջ մի անգամ դասընթացներ ա ունենում օնլայն։ Ճիշտն ասած, իմ մոտ չէր երևում, արդեն ինչքան ժամանակ էր, ասում էի, հեսա կսկսի, հեսա կսկսի, այսօր պատահաբար տեսա, որ սկսել են դասերը ու իմ առաջին դասը գնացել ա դեպի սպամ։ Այսպես մտածեցի ձեզ էլ ասեմ, որովհետև շատերդ ինձ գրել էիք Instagram-ով, հարցրել էիք, թե որն ա, ուղարկեմ ձեզ, մի խոսքով ուղարկել եմ բոլորիդ, ուղղակի սենց հիշեցնեմ, ասեմ, որ առաջին դասերը արդեն եկել ա, եթե նամակները չեք ստուգել, ստուգեք անպայման, որպեսզի բաց չթողեք։ Այսօր կիրակի ա, ինձ թվում ա, եթե չեմ սխալվում, երկուշաբթի օրը արդեն իսկ եկել էր, բայց գնացել էր սպամ, ու այս երկուշաբթի արդեն երկրորդ դասերն ա գալու, բայց ես չեմ հասցրել, հիմա կստացվի, որ պետք ա արագ-արագ անեմ, հասցնեմ, որ ամբողջությամբ ավարտեմ, չգիտեմ ոնց եմ անելու, հիմի էդ անցնեմ այդ գործով, էդ անեմ, ուղղակի ձեզ ասեցի հիշեցնեմ, որ եթե դուք էլ ձեր մոտ էլ գնացել ա սպամ, մի հատ ստուգեք, որ դասերը հանկարծ բաց չթողնեք, որովհետև եթե չեմ սխալվում, 4 թեմա ա ուղարկելու եմ, որից հետո քննության օր ա լինելու, որպեսզի քննություն տաս, որ ատեստացիան, ատեստատ ստանաս, էլի, թղթի իրանց այդ ատեստավորումը ունենաս։ Այդքանը ժողովուրդ, լավ մնացեք, ես անցնեմ այս իմ դասերով, կհանդիպենք արդեն հաջորդ վլոգում։ Bye bye։